Մենք գտնում ենք, مشکلات در منطقه باید որ խնդիրները տարածաշրջանում պէտք է լուծվեն երկխոսության եւ նաեւ դիվանագիտության միջոցով, եւ դեմ ենք ցանկացած ռազմական քայլի տարաձայնությունները տարածաշրջանում լուծելու։ ایجاد راه‌های مواصلاتی Եւ հաղորդակցությունների ուղիների, տրանզիտային ուղիների ձևավորումը տարածաշրջանում پذیرفته شده هست. դա ընդունելի հարց է, բայց պէտք է լինի երկրների ինքնիշխանության ներքո به تمامیت ارضی و قوانین ملی کشورها احترام եւ պէտք է հարգվեն երկրների տարածքային ամբողջականությունը եւ ազգային օրենքները։ Եթե տարածաշրջանի երկրները ուզենային օգտագործեն հաղորդակցության ուղիները եւ տրանզիտային ուղիները, Իրանի Իսլամական Հանրապետությունը միանգամայն, ինչպես նշեցի, կողմ է, բայց ինչպես նշեցի, երկրների ազգային ինքնիշխանության եւ նաեւ միջազգային ճանաչված միջազգային սահմանների հարգման շրջանակներում։ Բացի սրանից, որևէ ուղի չի համարվում, ցանկացած ուղի չի համարվում ընդունելի։